Ողջույն։ Ողջույն։ Գյուրջան փողոցից, Երևան քաղաքից, Հայաստանի Հանրապետությունից 24-ին մայիսի ժամը 5-ին 15 պակաս։ Այո։ Մնաց ջերմաստիճանը էլ հետո կասեմ։ Ստեղ հետադարձվենք։ Զովք Սաֆարյանով սլանանք, ջերմաստիճանը մի քիչ հետո կասեմ։ Մնաց շուկա մի հատ փոքր գործ։ Կլուբնիկան բայց պակասում է արդեն։ Քարսի պես հլա ունենք։ Թե չէ պետք էր մի շաբաթ էր գոնե կլուբնիկա ուտեինք, մի 10 օր։ Հա, երեկ ես տղաների հետ էլ խոսացի, սաղ ասեցին, որ բոլորը նկատել են, որ շատ լավ որակի կլուբնիկա է հայտնվել։ Հա, բարև։ Դե մերոնցից ով էր, Հասմիկն էր կարծեմ գրել, գիբրիդա թե մուտանտա։ Տես ինչ մուտանտ չի, այն մեծերի մասին չի խոսքը, Հասմիկ ջան, միջին մեծության։ Շատ քաղցր են, շատ։ Ես կյանքում կլուբնիկա առանց պեսոկի չեմ կերել, էս տարի ուտում եմ։ Ինչև Անահիտը մի փոքր բան ա պետք է առնի, ես մի հատ արագի մեջ պտտվեմ։ Конечно, ինքանց կես։ Դրանք սա ասում է ավելի լայն։ Ա, կոճապխտեղ իմբիրը, հա։ Այո։ Դավիթ ինձ հաղորդման մեջ ինչ լավ հաղորդում էր առավոտը նայեցի։ Գայանե, բայց ազգանունը չհիշեցի, ինչ որ չեխական ազգանուն էր։ Շատ հետաքրքիր էր։ Ողջույն։ Հա, եկա այն անհայտ տեղերը, հա, մեզ համար։ Չէ, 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 բան չկա գալու։ Համեմունք, սերմեր, սուրճ։ Հա, այս իկրան մոռացա Անահիտին ասեմ Իշխանը իկրայի մասին։ Չնայած շոգը, չէ, մի քիչ վտանգավոր է։ Նստեք, նստեք։ Մարդկանց նեղություն եմ տալի, է մարդ։ Ահա։ Բարև ձեզ։ Ահա։ Այս արդեն ծանոթ է, տենում եք ինչ լավ է։ Գաղափար չունեի։ Այդ Գորիսի պանիրը ինչ արժի։ Արի ներս փորձենք, հետո ասենք։ Այս Գորիսի պանիրը ինչ արժի։ 1600 տվան։ Ինչքան։ 1600։ 1600։ Այդ Գորիսինը մի վաղ շատ լավն էր, չեմ անում, այդ նույնն է։ Էսի չէ, ընկե։ Հա։ Հա, այս բանն է։ Ոնց էր կոչվում։ Չեմ հիշում, Պլասա էր, Պլազա էր։ Պալաս, Պալաս։ Հա, Անահիտը ստեղ ավարտեց։ Եվ վերջ ուրեմն։ Շուկան էլ ավարտեցինք։ Ջերմաստիճանը վաղ եկավ 24 աստիճան է։ Բայց ինչ որ բան կա, խոնավություն կա, տոթություն, չգիտեմ, չեմ կարա բացատրեմ, բայց ինչ որ անդուր շոգ է, չէ՞։ Մի ձևի։ Չնայած հովություն էլ կա, բայց հետն էլ ինչ որ տոթություն էլ կա։ Բարդ բաներ ասացի։ Հա, բարդ է շատ։ Լիպկս какая-то, էլի, это влажность ավելի ճիշտ է, ճիշտը դա է։ Դե գիշերը էն ինչ սելավ է։ Առավոտը Դավիթենց Գայանեն որ նայում էի, անընդհատ այդ ռուսերեն խոսքերը Վահանը հա թարգմանում էր։ Ես էլ մտածեցի, որ մենք էլ ենք այդպես խոսում, հատկապես ես։ Դե ինչ անենք, որ ռուսական կրթություն ես ստանում, արդեն չես կարող ուրիշ ձևի։ Ռուսական կրթությունը չգիտեմ, բայց ես քանի գնում եմ, ավելի շատ զգում եմ, որ հայերենը ես всё-таки ավելի լավ եմ զգում այդ լեզուն, գիտես։ Всё-таки, այդ արդեն ռուսերեն էր։ Այդ կապ չունի։ Տելևիզոր է կարամ ասեմ, մառոժն էլ կարամ ասեմ, ույուտնևի էլ կարամ ասեմ։ Այսինքն զգում ես, թե մտածելակերպ դա հայերեն։ Այ չէ, մտածելակերպը հաստատ հայերեն է, այդ հեչ։ Հա, իսկ հիմա չէ։ Չնայած բաները, որ ցիտում եմ, հենց ռուսերեն ոնց կարդացել եմ, տենց էլ գալիս է։ Իսկ ռուսերեն ես իհարկե շատ ավելի շատ եմ կարդացել։ Ռուսերեն է։ Մի խոսքով հա, երեկոյան Անահիտը կարդացել է, որ շատրվանները չեմ կարդացել, ուղարկել են ինձ։ Անահիտին ուղարկել են, փոստով են ուղարկել։ Չէ, մեսենջերով Արմինեն ա ուղարկել։ Ապրի Արմինեն։ Արմինեն մի հատ կարևոր։ Ես մի ժամ հետո տեսա արդեն բանում, Facebook-ում, բայց առաջինը ինքն էր։ Ազնավուրի բանն էլ էր ուղարկել, որ Հա։ Ես ինչ վաղ պետք է առնեմ։ Հուլիսի մեջները։ Մեջներ։ Սիրիդինի իյուլը, տես, ես թարգմանեցի տենց։ Է լավ, մենք մի հատ մտնենք տուն, ճաշենք, հետո նորից դուրս գանք։ Առայժմ։ Առայժմ։ Այ Դալին սենց մի բան ա տեսել, չէ՞, իրա նկարը որ նկարել ա։ 7:15 ա, 22 աստիճան ա, կերանք, կշտացանք, հեսա ուր որ այա կշարժվենք։ Դեպա Վարդանյանենց շատրվանները Արարատ են նիխտ, մի թեթև իխտ вообще-то, Արագածին լրիվ ամպերը, ոնց են ասում, կալ մեջ են արել, չի երևում։ Դե կհանդիպենք դեռ, բայց էս Դալին լավն ա։ Ա, հաստատ էս նկարը տեսել եմ։ Թխում են էլի, այ մարդ, սաղ թխում են բնությունից։ Արդեն փոխվեց, բնությանը հեչ հետաքրքիր չի այնտեղ թանգարան կգան նայելու, թե ինչ կանեն, ինքը իրա համար, իրա հավեսին նկարում ա։ Բայց ինչ հետաքրքիր ա, անձրևը, չէ՞, նայել։ Անահիտը մի քիչ էլ որոշացնի, կարող է ես էս լուսամուտից էլ այն կողմ չգնամ, ոչ մի տեղ։ Ծտերը համեստ երգում են, պատրաստվում են էլի մայրամուտին, դեռ մեկու մեջ ձայներն ստուգում են ոնց է ստացվում։ Լսում եք։ Հա, շներն էլ են։ Ով անճառ մին, որ ամենին միացնում ես մի կյանքում։ Հիշեցիք Թումանյանի այս քառյակի առաջի խոսքերը։ Ամեն կյանքում ու երակում անտես, անկես, բորբոքում։ Ես որ լավ բորբոքվեցի, հա, ոնց որ։ Գնանք։ Վերջը գնացինք։ 7-ին 10 պակաս։ Շատրվանները 8-ին ա 10 պակաս։ 8-ին ա 10 պակաս։ Շատրվանները ե՞րբ են երգելու, Անետ։ 9-ից 11-ը։ Օ, 2 ժամ։ Հա։ Այդ լավ է։ Երեխաները խաղ են անում բոլորը։ Ինչ շատ են։ Ափսոս, այ հիմա էր լավ նկարելու վախտը։ Ինչ լավ նվեր են երեխաներին պատրաստել։ Թե չէ ցերեկները դատարկ է ալնում։ Դե հիմա արդեն արձակուրդները սկսվեցին։ Այո, երեկ վերջի զանգն էր։ Երեկ չարաչուրը եւ երեկ։ Արմենի մոտ երեկ չարաչուրն էր։ Արմենին ասում եմ, ոնց է դպրոցը ավարտած կարգավիճակը։ Ասում է, իդեալական։ Այո, ավարտելուց բոլորը տենց են կարծում։ Հետո սկսում են հիշել։ Տարիներ, տասնամյակներ, բա հարյուրամյակ հետո ոնց են հիշում, ինչ կարոտով։ Նանսեն փողոց, ի դեպ։ Դե գնանք, մի հատ մի վայրկյան սաս ես կմտնեմ, այնքան փոքր գործ ա, որ Անահիտը իմաստ էլ չի ունենա դուրս գա։ Չէ, ես մի րոպե կմտնեմ, կգամ։ Դե ուզում ես գաս։ Ոնց ես տրամադրված։ Կերևա։ Կերևա։ Լավ խոսք է։ Համարյա Գայի պողոտա, ասենք։ Կորյուն փողոց, ձախից հայ նախագիծ, այս կողմը ներքին գործեր, այս կողմն էլ Նալբանդյան փողոց։ Նենց նուրբ մոտենանք Սասին, կողքից։ Եվ Իսահակյան, էս տենում եք, հա, այդ ցանկապատները մետաղից։ Արդեն ինչ որ անդուր սովորական ա դառել քաղաքում։ Ամեն փողոցում շարած են դրանք։ Մոտենանք ինչ ենք անում, ոնց ենք կանգնում։ Տես ինչքան էլ բան են անում, արգելում են, մեկը կանգնում են մեքենաները։ Դե արգելքները պետք է խելացի Խելացի լինեն, հա, ոչ թե կամակոր։ Տեսակ Անահիտը ինչ ճիշտ ասեց, կերևա։ Ոչ մի տեղ չկար, կանգնացրեցի իրան, գնամ մի հատ պտտվեմ, գամ վերցնեմ։ Այո, կերևա։ Իսահակյանից թեքվենք Տերյան, ոյ, հետո կերևա։ Գնացինք։ Ինչքանով գնացինք կերևը։ Տերյան փողոց։ Ու մոտենում ենք Մոսկովյանին, մասնագետների շենքը, բայց ինչ լավ վերանորոգեցին այս շենքը, լրիվ ախր տեսքից ընկած, նենց տխուր տեսք ուներ, իսկ հիմա շատ հաջող վերամիավորվեցինք, ես կասեի էլեգանտ։ Ու հիմա Հասմիկ Արմիկին վերցնենք, Գագոյին Սվետիկին վերցնենք, Լիլիթին վերցնենք ու բոլորով ողջունենք բոլորին։ Ողջունենք իհարկե և բոլոր մերոնց հետ գնանք տնանք ոնց է երգող շատրվանները ինչ են սարքել, հետաքրքիր է էլի, չէ՞։ Սայաթնովան կտրենք, հեսա նայեք, ստեղ էլ է այս պարիսպներն ոնց է, չգիտեմ ինչ ասեմ, այս վանդակաձև պարիսպները շատ է քաղաքում։ Այդ ծրագիրը փաստորեն նոր սկսեցին, հա, 4 տարի առաջ։ Հա։ 4 թե 5 տարի առաջ էր, չէ՞, մեր աղջիկը որ ասեց, սկսում են ծրագիր այդ։ Դե այն ժամանակ ասեց Ամիրյանը, մեկը Թումանյանը։ Կաբելների վերացման գործով։ Բայց այդ կաբելներին, հա, վերաբերվում առնում։ Չգիտեմ, բա էլ ինչ կա, որ սա քաղաքում մեկ անում են։ Ու ջուր չեն փոխում։ Կարող է ջրի տրուբաներն են փոխում։ Չէ, չէ, ես մի երկու անգամ նայել եմ, այդ կաբելի խողովակներ են։ Հասանք Թումանյան, ժողովուրդ։ Թեքվենք Թումանյան։ Ութանց, ինչքան ասեց, այդ վաղտը, հա, մթնում։ Հա, հիմա արևմուտքն է, բանը, արևմուտք, հա։ Ոնց որ տատս ասում էր, մայրամուտ, հա, արևը մար է գնում։ Մար է գնում։ Ահա, այս էլ խաչմերուկը, մի քիչ հայերին նայենք, Թումանյան փողոց անցնողներին, այն երիտասարդ այնտեղ նվագում է, մի քիչ բացեմ կարող է լսվի։ Կինո Մոսկվան։ Անայդ, էս ինչ ա ստեղ, բաց ենք թողել։ Դե մտի էս բակը ու նայենք ինչ ա, մենք ժամանակ դեռ ունենք։ Հա, քեզ հեշտ ա ասել մտի էս բակը։ Լավ, փորձենք։ Էս էլ մենք քամոտ, ընտիր մազերը սաղ փչացրեց, սիրուն ֆեն էլ դուրս է եկել։ Այնտեղ երիտասարդը իր գործն ա կատարում։ Հա, էս սենց գնում, հետո նկարվում ա, հա, էս աղջիկը։ Գնացինք Անահիտ, գնանք տենանք այդ ինչեր են այնտեղ անում։ Մի հատ իմաց էլ չեն տվել։ Վա, էս ինչ տխուր երաժշտություն ա։ Լա, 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 լա։ Ջուլիետայի դերասանուհին մահացավ։ Այ։ Մի կես տարի առաջ էր։ Մենք որ այդ ֆիլմը նայում էինք, ինքը քանի տարեկան էր այդ վաղ։ 16։ Ինչ ա ասում։ Փաստորեն մեզանից փոքր ա, հա, հասակով։ Հա։ Մի տարով էր կարծեմ մեզանից փոքր, թե երկու։ Ոնց էր, Խասի Օլիվիա, հա, ոնց էր։ Ալիվիա Խասի։ Ալիվիա Խասի։ Էս ովքեր են, ինչ որ սպորտսմեններ են եկել, Անահիտ։ First and Էս ինչ ա գրած։ The first and oldest. Ինչ ա գրած։ Gold Gym-ի 60-րդ բանը։ Gold Gym-ի 60 ամյակն է, հա, եղել համաշխարհային Gold Ում 60 ամյակը։ Gold Gym սպորտային ակումբի։ Հետո հա, Gold Gym-ը։ Մենք իրենց մարզիչներն ենք։ Մարզիչներն եք, հա։ Այսօր ինչ ա ալնելու, մի հատ պատմեք էլի։ Վայ։ Ենք արել հեծանիվը, այո, մենք Մի հատ մեզ համար կարճ նորից արեք, էլի, մի հատ նայենք։ Ինքան հոգնած ենք, մեծ սիրով կանենք մյուս անգամ։ Այս տրենաժորների վրա, հա, ինչ որ Այո, հեծանիվների վրա հեծանիվ ենք արել։ Երաժշտության տակ, թե ուղղակի։ Վայ, ինչ ափսոս։ Այո, շատ։ Դե լավ։ Միացեք։ Դե ձեզ շատ շնորհակալություն, որ քաղաքին ուրախացրել եք, չեմ կասկածում։ Իսկ հիմա համերգ ա, հա, Հա, արդեն վերջացավ։ Համերգն էլ վերջացավ։ Համերգը երգերը հեծանիվ վրա։ Այսինքն գնանք ստեղից, էլ բան չկա անել։ Մի րոպե, երեխեք, դուք տենց ուրախ եք, որովհետև զբաղվում եք սպորտով, թե ընդհանրապես ուրախ մարդիկ եք։ Ահա, էդի էֆեկտ ունի հաստատ սպորտ զբաղվել եք։ Դե ձեզ լավ երեկո։ Մերսի, ձեզ էլ։ Հիմա գնում եք մի հատ լավ ուտեք, խմեք, չէ՞։ Ճիշտ է։ Այո, հենց այդ։ Սպորտը սպորտով, բայց Ստեսություն ձեզ։ Այո, հələ նայ, Անահիտ, էս դու շատ կհավանես։ Իրանք պտտում են, բայց քեզ ոչ մի վտանգ չկա կողքը կանգնելու։ Էս լավ երեխեք էին։ Դե։ Սպորտսմենները փաստորեն իրանք գիտես ինչ որ մի բանով ինձ հիշացնում են արհեստավորներին։ Նրանք էլ նենց լավ մարդիկ են, ինչ որ մի տեսակ, մի խոսքով դժվարանում եմ ասեմ, բայց շատ հավանում եմ։ Հավանելով ես նմանացնում արհեստավորներին, թե ինչով։ Ինչ որ մի հատ մեջից նենց լավ մի հատ մաքրություն կա։ Էս ինչ լավ բալիկ է։ 3 ամսական։ 6։ Արդեն 6։ 6։ Հա, Անահիտ, քեզանից չէի սպասում սենց սխալվես։ Սխալվեցի։ Աստված պահի ձեր բալիկին։ Առողջություն ձեզ։ Տենում ես, երեխեն եկել էր սպորտային միջոցառում նայելու։ Դե, Անահիտ, ուշացանք լավ բանից։ Դե դու մի բան գիտեիր, էլի, որ մի վաղ ասում էր, ինձ կուզեի սախ կետերում ելնեի աշխարհի։ Հա, Հա, էս տղան, հա։ Ես ասեցի, էս ով է, սախ փակեց։ Մի րոպե չհասկացա ինչ է կատարվում։ Gold Gym, հա։ Gold Gym-ը չես ճանաչում, այդքան զարմացա։ Դե մտքովս չանցավ, որ տենց եկել ա ստեղ։ Համերգն էլ ավարտվեց։ Դե լավ, գնանք մեր ծրագրով։ Ծրագրից, ծրագրուց, ինչից մեզ գցեցին, Անահիտ։ Ծրագրից։ Չէ, մենք հələ ժամանակ ունենք։ Դե միջոցառումը պրծել է, էլ ինչ անենք։ Մի հատ այն ամպին նայենք, գեղեցիկ է։ Գոնե անձրև չգա, Արմենի, выпускной նորմալ անցնի։ Այ մարդ ռեստորանում նստել են։ Չէ, ներս ուտեն, բանա, խմեն։ բաց տարածք կա, ինչ որ նավես կա, բայց դե տարածքը Չի գա, բաց չի գա, է։ հանգիստ։ Այդ մեկ, երկրորդը, Արմեն ինձ համար անձրևը լրիվ ուրիշ բան ա նշանակում, քան ստե մեզ համար, Անահիտ։ Բայց Ալիսան էլ անդեղ է։ Ալիսան մի քիչ դժվար է։ Ես ուզում եի այս ծառին շնորհակալություն հայտնեի, չթողեցիր։ Որ փակել են։ Հա, լրիվ նս դուրեկան փակել է։ Բայց մերը ինչ կասես։ Տակտով ծառը։ Գնացինք, Անահիտ, ես ստեղ էլ մեզ անելիք չեմ տեսնում։ Այո։ Սա ինչ էր, միջազգային օր Gold Gym-ի։ 60 չի գրած, 60-ամյակը չի։ Հա, գրած, հա, վայ ճիշտ է։ Հա։ Ինչ ուշադիր ես, Անահիտ։ Վայ, իսկ դու ինչ անուշադիր ես։ Դե ես մարդկանցով եմ զբաղված։ Դե գնացինք, բայց լավ տեղ էինք գտել, հա, այդ բակում անսպասելի, ափսոս էլ ա։ Էս մարդը Հիչկոկի նման էր մի քիչ, չնայած չինացի թե ճապոնացի էր։ Էին հարցնում, Չերչիլն ա, այո, Չերչիլն ա։ Դե Չերչիլը Ֆոտոյի վրա Չերչիլն էր։ Չերչիլը պարզ է, թե չէ։ Հա։ Կասկած չկա։ Բայց ես Չերչիլից շատ հիասթափվեցի, երբ որ իմացա, որ ինքը մեր կոնյակը խմում էր ջերով բաց։ Աբովյան փողոց։ Ռուսական թատրոն։ Այսօր հանգստյան օր ա, թե ներսն են ժողովուրդը։ Հա, ճիշտ է, ներսն են։ Ահա։ Այստեղ ես լուսամուտը տենում ես, ստեղից ես մեջը նայում էի այդ լողավազանը, որ լողանում էին, երևում էր։ Չեմ հիշում ստեղից, թե ընդեղից։ Դե հո ես անընդհատ մեջը չէի, մեկ-մեկ դուրս էի գալի։ Մեկ-մեկ դուրս գալը այն պատմությունը հիշեցի, հիշում ես։ Դե համ էլ Չերչիլից խոսացինք։ Այդ զորքերը, որ անցնում ա Չերչիլը, երիտասարդ զինվորների հետ զրուցում ա, տենց ամեն մեկին հարցնում ա, ինչ ընտանիքից ես, ինչքան երեխա ունես, բան։ Մեկն էլ 22 տարեկան ա, թե 23, ասում ա, ամուսնացած ես, ասում ա, հա, ասում ա, ինչքան երեխա ունես, ինչ որ 6 ա ասում, թե 7 ա ասում, Չերչիլը զարմանում ա, ասում ա, երիտասարդ ջան, ասում ա, ամբողջ աշխարհը գիտի, ինչքան եմ ես սիրում սիգարա ծխել, էլի, բայց ես էլ մեկ-մեկ այդ սիգարան բերանիցս հանում եմ։ Էս էլ մեր մեքենան, այնտեղ էլ հեքիաթի շենքն ա, են էկլերներով։ Իմիջիայլոց էկլերների մասով ասեմ, ժողովուրդ, սկզբից մենակ այդ երկար էկլերներն էին, երբ որ նոր բացեցին ու մենք գնացինք։ Կլորը հետո եղավ։ Լավ, այդտեղ էլ պարզություն մտցրեցինք։ Այնտեղ էլ սպորտ ճաշարաններ, տալոններով սպորտսմենները գալիս էին, հաց էին ուտում։ Վերջ, գնացինք։ Ներխուժենք Աբովյան։ Հա, լույսերը հələ չեն վառել, հա, քաղաքում։ Ոնց չեն վառել, այս ինչ է։ Բայց խո սենց մութ է թողտ։ Ծառերը ծածկում են։ Լույսն էլ դեղին է, այն դեղին կարմիր մռայլ լույսերն են։ Եվ տպավորությունը, որ մութ է։ Էս մեր տունը, էս Պուշկին փողոցը, էս էտյուդները։ Վայ, էս ինչքան շատ եկան։ Այնտեղ կանգնելու պրոբլեմը լուծեցինք, հիմա մնաց շատրվանների մոտ։ Ու մենակ մենք չենք, սա քաղաքը գիտի արդեն, որ երգում են, չէ՞։ Դե երկու օրը երգում են արդեն։ Հա, 22-ից։ Դե այսօր շաբաթ է, էլի։ Հասանք Արամի։ Որ նոր բացվեց, հիշում ես, ժողովուրդը ինչ ուրախ էր։ Հա, շատրվանները, հա։ Այգին։ Տոներ։ Այստեղ էլ են, չէ՞, երևի երգում արդեն շատրվանները հրապարակում։ Արդեն ի՞նչ է նշանակում արդեն։ Իրանք միշտ երգում են, բայց ժամ ունեն։ Հա։ Էլի նույն ժամերն են, ոնց որ թե Հունվարին երգում են, Անահիտ, ի՞նչ է նշանակում միշտ։ Ահա, այստեղ լավ է։ Ինչ լավ երգում են։ Լսում եք, հայեր, ինչ լավ է։ Հիշում ես այդ կադրերը էս երգի տեղ։ Ոնց որ աչքիս առաջ։ Վարդերի քաղաք, երգող քաղաք, շատրվանների քաղաք, Վարդագույն քաղաք։ Վերջապես։ Վերջ այնքան են անելու Երևանը սիրեմ, Անահիտ։ Վազգեն Սարգսյան։ Ինչ կա սիրելու։ Սիրեիր ինչի՞ էր էս հաղորդումը բան։ Դե ուրիշ բան։ Ուրիշ հարց։ Հաղորդումն եմ սիրում։ Խոսում ենք էլի, Անահիտ ջան։ Ասեցի, որ Վազգեն Սարգսյան փողոցով ենք Ստեղ կարային սլանում։ կանգնենք, չէ՞, Արմեն։ Եթե տեղ լիներ, կարելի էր։ Տեղ էր։ Այս այստեղ էլ կա տեղ։ Հետ տամ կանգնեմ, կթողեն հետ տամ, չէ, չեն թողի, Անահիտ։ Չկամեցող մարդ էր, հանգիստ կարար մի քիչ հետ գնար, չգնաց։ Կարող է ինքն էր ուզում կանգնել։ Չէ, ինքն էլ չկանգնեց։ Հարս նայեց քո վրա։ Ինչ անեմ։ Այստեղ ո՞նց է։ Այստեղ շատ վատ է, էս են անդուր տեղերից է, բայց ոչինչ։ Մխրճվենք մի կերպ։ Այ կանգնեցինք, սենց փորձանքի եկանք, հայեր։ Այս ճղերը տենում եք։ Հենց դուրս գալու րոպեին մեկ էլ ծառից ընկան։ Անահիտի գլխից սենց կողքով մեքենաս այնտեղ փոս գցեց, այս անտենայի մոտ։ Դե մարդու գլխին որ ընկնում է, ուռում է, մեքենայի վրա որ ընկնում է, փոս է ընկնում։ Մի խոսքով, հուսանք էլ չի ընկնի։ Էս մի հատն էր ընկավ ու պրծավ։ Անահիտ, մատաղ ունես անելու։ Ստեղ էլ տեղ կար, էլի, ստեղ գայ։ Դե սա նոր բացվեց։ Չէ, սա կար։ Չէ, սա չկար։ Այնտեղ էլ տեղ կա, այնտեղ տես։ Բայց դե ինչ գարանտիա, որ այստեղից էլ ճյուղ չի ընկնի։ Չէ, դե երկու անգամ նույն տեղը չի ընկնելու ճյուղը։ Դժվար տենց մուխանատ բան լինի։ Էս էլ Շահումյան հրապարակի շատրվանը։ Ես ինչքան տերև անգեք Երեկոյան։ Այդ վզից որ խփես չի ցավում։ Մի քիչ ճանգռել ա ոնց որ, բայց այն փոքր մասն էր ճյուղի, էլի։ Հա։ Այն մեծ ընկներ, վсё, տեղն ու տեղը կմնայի։ Այո։ Մեծը տխուր էր իհարկե։ Տես ինչքան տեղ կա ստեղ։ Արի բեր կանգնենք էլի ստեղ։ Հա, էս լավ տեղ ա, գիտես։ Հա, դե գնանք։ Շուտ գնա, Ստեղ ես կկանգնեմ։ պաժալույ կգամ։ Ստեղ անտեղ ա, բոլոր դեպքերում։ Էս էլ ստեղ խփեց բորձուրը, այ մարդ, էս ինչ քամբախ տեղ ա։ Չէ, Էս խեղճ տղեն բորձուրը խփեց։ Էս տղան ինձ բրդեց, սա պայուսակ բան։ Քեզ էլ բրդեցին, պայուսակը տնգավ, ինչ որ շատ կասկածելի տեղ ա, Անահիտ, էս։ Դավա Լավրովը եկել այսօր։ Դե դավայ շուտ արա, մինչև չեն զբաղվածնում։ Դու զբաղացրա, ասա, բանա, գալիս ա։ Անկեղծ ասած, տեղ լավ ա, որ չէ ծրտի ծտերը։ Ինչ է մի քիչ երկար կանգնելուց հետո մի խոսքով պարզ է։ Մեքենան հաջող տեղափոխեցինք։ Անայդ վարդերը հավաքել են, չկան։ Գիշերը տանում են, հետո ցերեկը բերում, փռում են։ Թափվել են էլի երևի ամբողջ տերևները։ Էս էլ նախարարությունը։ Բայց պես ռուսերենում ասենք։ Ինչը։ Կա լիպիստկի ի լիստյա, իսկ հայերեն մենակ տերևներ։ Մենք այնտեղ չենք կարա փողոց անցնենք, հա։ Ես ճիշտն ասած Ինչ։ Թումանյան որ մի քիչ կարդացի այդ քառյակները, զգացի որ հայերենը այնց սոսկալի հարուստ է, ուղղակի Դե ես մենք բան չեմ չգիտենք։ ասելու, ես կոնկրետ այդ խոսքի մասին Է, ասեցի։ կոնկրետ այդ խոսքը կարող է մենք չգիտենք։ Ինչ չգիտես։ Թերթիկներ, չգիտեմ ինչեր, լիքը խոսքեր կա հայերենը, Թերթիկներ։ որ չենք տիրապետում։ Քամին մի քիչ շատ է, գիտես, կարող է ջուրը գցի վրաներս։ Խորենացի փողոցն ենք անցնում։ Այնտեղ էլ Բեյրութի փողոցն է, ստեղ էլ մանկական այգին, մի վաղտվա Կիրովի այգին։ Բեյրութի փողոց, Բեյրութն էլ անցնենք, արի կանանչա կհասցնենք։ Ոչ, всё։ Կեսից հանգեց։ Ոչինչ։ Գրանցենք, որ հասցրեցինք։ Հիշում ես, որ նոր բացվեց այս այգին։ Հա։ Ինչքան շատ էին։ Հա, այս մեկը միշտ ելնում է առյուծի վրա, այնտեղ մեկը միշտ ելնում է ցուլի վրա։ Այս նոր որ բացվեց, սրանք ինչ-որ իմ աչքին մի տեսակ ավելորդություններ թվացին, բայց տես ժողովուրդը, երեխաները ինչքան հավանում են։ Ոնց ավելորդությունը, մեր քաղաքի սիմվոլներից էր։ Դե լավ, հա, հիմա ինչ կա, չկա, սա խցկել էին, ասեցի միտեղ հասկացանք էլի։ Բայց սխալ դուրս եկա, լավ, ոչինչ, տենց էլ է պատահում։ Ստեղ էլ ինչքան ուշադիր հավեսով կարդում էինք, չէ՞։ Մի բան հիշում ես։ Դե այստեղ քանի տեսակի ծառեր էին, Այո։ երբ է բացվել, ինչ առիթով եւ այլը եւ այլը։ 250 ձևի ծառեր են տնկվել։ Այդքան կա։ Այո։ Մի բան էլ Կարդացին ավելացնեմ։ Այ հատակը լրիվ այս մանր սալիկները որ կան, գրանիտ են Գրանիտ է, բոլորը, այո։ տարբեր տեսակի գրանիտներ են։ Ու հայկական գորգա վերևից որ նայես, կողմնակից ես, որ ամենաառաջի ակնթարթից կողք կլինեն շատրվանի։ Դե ամբողջ պրոցեսում չեք լինելու, բայց սկիզբը հետաքրքիր է։ Գրանցել։ Այո։ Պատմական ակնթարթը։ Դե երաժշտություն չէ՞ պետք է լինի։ Էստեղ չէ, Արմեն, այնտեղ, վերջում։ Էն որտեղ են կառուցվում էր։ Պարզվեց, ես սա սխալ գիտեմ, ես Անահիտը կբացատրի, ես։ Էն որտեղ Երևանի քարտեզն էր։ Ահա։ Այդ տեղը, որ Մենակը տեղը, հա? Այո։ Ահա, տենում եք, ես կարծում եմ, ես սա երկանքով է ալնելու։ Անկեղծ ասեմ, քո ուղարկածը Messenger-ի վրա էիր ուղարկել։ Չէ, ես տվեցի, դու կարդաս իմ Messenger-ից։ Հա, չեմ կարդացի։ Էստեղ Արմեն։ Հա, իմիջիայլոց մենք մի անգամ որ անցնում էինք, հիշում ես, ստեղ ռեմոնտ էին անում, մենք էլ չհասկացանք ինչով են զբաղված։ Այո։ Գնանք այնտեղ, թե էստեղ նստենք, մինչև սկսենք։ Դու նստի, ես հեսա կմոտենամ։ Ինչ-որ, բայց մարդ չի երևում առանձնապես։ Անա, այստեղ էլ տեղ կա նստելու։ Հեսա։ Ստեղ նստի։ Օ, էս թանկանոց տեղերը նստել են։ Սպասեք, ես մի հատ կամերաս փոխեմ, որ մի քիչ մութ տեղը լավ երևա։ Իմ ժամացույցով ուղիղ ժամը 9-ն է, տենանք։ Էս թանկանոց տեղերն են։ Էս կամերայով շատ թե քիչ երևում է։ Դե համերգները միշտ ուշանում են, չէ՞, սիրում են։ Հա, այնտեղ են խանդավառությունն է։ Տակով որ անցնում են։ Ես զենը կատարվել է շատրվանի։ Ահա։ Ինչ-որ մի բան ուզում է փոխվի։ Չեմ անջատի մինչև չերգի։ Դե ձեզ հեշտ է, այս աջ կողմին կխփեք երկու հատ, կթռնեք։ Բա ես ոնց խփեմ։ Լոխ լավ է, բացի երաժշտությունից։ Привет։ Ո՞նց ես։ Էս քանիսին ա սկսվում։ 9:15։ Վայ, 9:15 ա, ժողովուրդ, ես էլ մխվել եմ։ Սպասում եմ անհամբեր։ Минут ещё 10։ Դե լավ ա մոտեցար, անջատեմ, այ մարդ, ձեռներս թուլացան։ 9:15-ն է ասրել։ Եղավ։ Դե ծանոթ ա պետք էլի Երևանում, տենում եք, չի լինում։ Չէ, դմբոյի պես 15 րոպե կանգնելու էի ձեռներս տնգած։ Եւ անվտանգության նկատառումներից ելնելով, հորդորում ենք երաժշտության ընթացքում չմտնել շատրվանային տարածք։ Dear visitors, please keep the fountain area clear and for safety Ուժեղ քամին փչում է այս կողմի վրա։ Այս Հրազդան գետն է հոսում։ Հիշացնեմ, որ սա Երևանի քարտեզն է։ Այս ավարտվեց, հա, այս մի հատը։ Հələ տեսեք ինչ քամի է։ Ու լրիվ էս արձանի կողմն էր փչում քամին։ Էս էլ Ռուսաստանի հրապարակը, գինու կոմբինատը, քաղաքապետարանը, էս էլ չվախենաք, Մյասնիկյանը, այս ինձ շող կգցեմ։ Հա, էս մի հատը պրծավ, մյուսը տղաները ասեցին անցկես կլինի։ Դե եթե էս Հրազդան գետն է, սա Երևանյան լիճն է։ Դե ցերեկը գրած է, որ ինչ թաղամաս է, հիմա չի երևում այդքան։ Մենակ Հրազդանն է լավ երևում, ոնց է հոսում։ Ես այնտեղ մի հատ թանկանոց տեղ գտա, բայց մի տեղ էր։ Երաժշտությունը սկսեց, զիջեցի Անահիտին, ես եկա պտտվեցի։ Բայց այն տեղը լավ էր, այնտեղ քամին չէր բերում ջուրը։ Իսկ արձանի մոտ լրիվ բերում էր ջուրը։ Երկու անգամ օբյեկտիվը սրբեցի։ Էս էլ այն երեխան ա, որ նավակ ա։ Մի անգամ էլ կոտրել էին ինչ մեկ։ Այստեղ ամառը շոգին ինչ երանելի տեղ ա։ Երկրորդ ռաունդը մերոնցից։ Շատ լավ զույգ հանդիպեցի, Վլադիվոստոկից են, ամուսիններ են, մի անգամ էլ ես մենակ եմ հանդիպել Մաշտոցի վրա, այնտեղ Անահիտի հետ զրուցում են, ես մոտենամ հեսա։ Լավ է, հաճելի է, ճիշտն ասած։ 15 րոպեն մեկն է, մի տեսակ թարմացնում է։ Շատ լավ միջոցառում է, շատ հավանեցի։ Խնդրեմ, սենց ամուսիններ են։ Մի հատ չեք ներկայանա։ Աննա և Գուրգեն։ Գուրգեն, Գուրգենից զգուշ եղեք, Գյումրիից, գյումրեցի ենք։ Չնայած հիմա Վլադիվոստոկում է, ուրեմն անպայման պետք է իրանց նկարենք, որտեվ իրանց երկու տղաները Վլադիվոստոկում են ու Արմենն ու Համայակ։ Արմենն ու Համայակը կակրաս կնայեն։ Արմեն ջան, Համայակ ջան, մաման, պապան շատ լավ են ստեղ ու շուտով, մի երկու ամիս հետո վերադառնանք տուն։ Ձեզ էլ չենք մոռացել, ձեզ էլ Ձեզ էլ չեն մոռացել։ Անահիտ, ես առանց քեզ խոսացի, իմացա, որ իրանց մոտ լիքը իկրա կա, լիքը կռապ կա։ Դե բա, Վլադիվոստոկը չէ։ Դու չես հիշում Կարինե ինձ տուն որ գնացի։ Հա։ Իրա մաման Վլադիվոստոկում էր ապրում, ինձ ընտիր իկրա էր։ Հա, բանում, Բանգլադեշում, հա, հա։ Եղավ, շատ հաճելի էր հանդիպումը։ Ստեղ Զաքյանի վրա տուն եք վարձել, հա։ Այո։ Ոնց հա, շատ թանկ է։ 250 հազար դրամ։ Թանկ է էլի, դե, ինչ, քանի, մի սենյակ, երկու սենյակ, երկու սենյակ։ Դե լավ, ձեզ լավ երեկո։ Հիմա մի հատ սենց հարց ա, մենք վիճեցինք։ Անահիտը ասեց, ստեղինը ավելի լավ էր, քան ստե հրապարակինը։ Այո։ Ես ավելի հավանում եմ հրապարակինը։ Սա ավելի կամերային ա, բայց ավելի գեղեցիկ։ Ահա։ Ուրեմն երկու։ Հրապարակինը միտուց ավելի շատ է կգա։ Всё, երկուսով երկու։ Նիչիա։ Նիչիա։ Մյուսը փաստորեն ժամը 10-ին ա ելնելու մեզ ասեցին։ Դե արդեն կուզենանք կնայենք, չենք ուզենա։ Փորձնականը սենց կարճ-կարճ են անում, հետո արդեն կերկարացնեն։ Չէ, բոլոր դեպքերում շատ լավ միջոցառում ա, ժամանակ առ ժամանակ ոնց որ թարմացնում ա։ Այո։ Մինչև այդ մենակ սա էր, որ ժամանակ առ ժամանակ ուր ա, այն կամարը, կամարը տեսել եք, որ տակից վազում են երեխեքը։ Հա, կամարը տեսել Հա, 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 հա։ Հիմա էլ շատրվան կա։ Դե ձեզ ստեսություն, կարող ա չհանդիպենք, բարի ճանապարհ, երեխեք ջան։ Ապրեք, ապրեք։ Շատ մերսի ձեզ, Մենք էլ շատ ուրախ ենք ձեզ համար։ Բոլորին առողջ, բոլոր ձեզ էլ, բոլոր մերոնց էլ։ Եվ խաղաղություն։ Այո։ Այսինքն ինչ, ավարտում ենք հաղորդումը, տենց հասկացա։ Դե գնացինք, պակա։ Տեսություն։ Մենք էլ գնանք կադրի մեջ, ամեն անգամ մեկի հետ տեսություններ ենք տա։ Ճիշտ ա։ Երրորդ ռաունդը։ Կլաս։ Դե գնացինք։ Շատ լավ էր։ Ապրեն։ Է, շարժվեցինք։ Երիտասարդ երեխեն է փոքր, անընդհատ վրես նայում էր, հետո ամանչում էր մորը, գրկում էր ասենց, ասում եմ մինչև փոքր ա վայելեք, էլի ասացի, հետո մեծանում եմ, ասում եմ մեծ 8 տարեկան ա, արդեն ինքնուրույն է։ Արդեն գրկել չի գնում։ Կարիքը չունի, ասում եմ։ Այո։ Բայց եմ ես։ Ափսոս էլի, որ տենց ա։ Ասում եմ, հա, հիմիկվա սերունդը, մեր տղան գոնե մինչև 14 տարեկան էր։ Հելա, հա, այդքան չտևեց Դավիթը դե էլ։ Դե մինչև 8-րդ դասարան, հետո արդեն մի անգամ ինքնուրույն դառավ։ Սկսեց հաղորդումներ նկարել։ Հիշում ես Մինասը ոնց էր բարկանում։ Հա, էլ մի ասա։ Ասում էի, Դավիթ ջան, խալագինիկում ես կային։ Ղարաբաղից Անահիտը վիրահատման վախտերը, օրերը։ Հեռախոսը մենակ բժշկի մոտ կար, Մինասի։ Իրա կաբինետից զանգ էր տալի, ես էլ էի այնտեղ ելնում։ Մինչև Անահիտը հետը խոսում էր, Մինասը իրան ուտում էր։ Բայց ոչինչ չէր ասում, մենակ վերջում ասել։ Զսպում էր իրան։ Ամենավերջում բացվեց։ Որ այսքան կարելի է երեխուն, երեխու համար անհանգստանալ։ Երեխուն ո՞րն ա, 20 տարեկան է։ Ужас, ужас։ Դավիթ ջան, կատլետը էն ափսեի մեջ չի, էն կողքի ափսեն ա։ Խեշ Մինասը պատերի վրա էր բարձանում։ Դե գնացինք, Անցի ջան։ Գնանք, հա։ Շատ նստեցինք։ Հա, Գուրգենենց հետ ահագին զրուցեցինք, սաղ իմացանք, ոնց ստացվեց, որ հայտնվեց Վլադիվոստոկում և այլն, և այլն։ Դե գիտեք, պատմությունները։ Ասեց 2001 թվին գնացին։ Հա, բայց ինքը մինչև էդ այնտեղ աշխատել էր ահագին, սկզբից Խոպան էր գնացել, բաներ, բա իհարկե, բա դատարկ տեղը չեն գնա։ Դե հրաժեշտ տանք Վարդանյանների։ Գնանք։ Շատ համով է։ Լավն է, չէ՞։ Հա, քաղցրահամ, իսկական աղջիկի ջուր։ Ու մաքուր կարևոր է։ Հա, քեզ համար այդ շատ կարևոր է։ Չէի խմի, եթե մաքուր չլիներ, շատ լավն էր։ Դաժե հով ես երեկոյին էլի խմեցի։ Ջրով էլ մեզ հյուրասիրեց Վարդանյանների շատրվանը։ Հասանք Շահումյան հրապարակ։ Լավ ա, մեքենայի տեղը փոխեցինք, հիմա հանգիստ ենք։ Նոր ճյուղ ընկած չի լինել։ Էս նախարարությունների շենքը, էս Խորենացի փողոցը, այնտեղ էլ շատրվանները, արդեն ավարտվում ա ոնց որ, չէ՞, բայց մինչև 11-ն ա, ասեց Մամիկոնը։ Հետաքրքիր ա, ինքը գիտի, որ այստեղ Սևան հյուրանոցում իրա ծնողների հարսանիքն էր։ Այ, ճիշտ ես ասում, հա։ Ինչ լավ հարսանիք էր, հիշում ես։ Դե գնացինք, հայր ջան։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Առողջ եղեք։ Աղաչում եմ, խաղաղություն լինի բոլորիս սրտերում, հոգիներում, ընտանիքներում և աշխարհում։